Madam Elizabeth, Վահե Հակոբյանի տիկին։ Ուրեմն ես չգիտեի, այսինքն կարող էի պատկերացնել, բայց որ այս մասշտաբի տեղյակ չէի։ Բանից պարզվում է, որ Madam Elizabeth իր անձնական էքստրասենսն ունի։ Ես ես բան չգիտեի։ Այսինքն ուրին համար բախտագուշակություն անում, ուրին խմա էտա երկինք նայում, լուսին լուսին, լիա լուսին, այնպես անում, որ մարդու գործերը լավ լինի, և սա էն Էլիզաբետնա, որ գում $1,500 չուներ։ Սրանց սա պատկանում Զանգեզուր TV-ին, այսինքն ես չգիտեի, որ Սյունիքի մարզում գոյություն ունի Զանգեզուր հեռուստաընկերություն, որը նաև հեռարձակում է և ինչանում, պատկանում է Madam Elizabeth։ Madam Elizabeth-ի օֆիսը գտնվում է Սայրան 26 հասցեում, Para TV հեռուստաընկերությունը ևս պատկանում է Madam Elizabeth, որը տեղակայված, որի երեքհարկանի շինություն է, որի երրորդ հարկում նստում է Madam Elizabeth, հատուկ ժալուզիներով, որ չկարողանան դրսից լսել, ինչ ա խոսեմ Madam Elizabeth, ուրին security, ուրին շունիկներ, ուրին ամեն ինչ, և այս խանումը ունենալով այս ամենը սեփականություն Իսպանիայում, առանձնատուն, մի տուն ունի Վահագնի թաղամասում, որտեղ բնակվում են վերջինիս տղաները, մի տուն ունի Սայատնովա Տերյան խաշմերուկի վրա, եւ այլն, եւ այս կինը չուներ, հարգելի ժողովուրդ, $1,500 գումար, և սա այս խանումը ճանաչվել է սնանք։ Սա ուղղակի որպես տեղեկատվություն փոխանցում եմ ձեզ։ Հələ մենք էլի կուսումնասիրենք Madam Elizabeth-ը։